Ըստ էության մեզ հայտնի է, որ Ռուբեն Վարդանյանի պարագայում դատավճիռը ուժ է ստացել։ Ռուբեն Վարդանյանը հրապարակային հայտարարել էր, որ չի պատրաստվում բողոքարկել ներպետականացաններում, քանի որ դրանք արդյունավետ չեն եւ դատավարությունն էլ ինքը ընդհանրապես բեմականացված արողակարգային տեսարան էր, որտեղ երաշխիքներ չեն տրամադրվել եւ արդարությունը բացահայտելու ջանքեր չեն գործադրվել եւ ներպետական տրամաբանությամբ նրանք կարգավիճակ են փոխել կալանավորվածից, փոխակերպվել են պատիժը կրող դատապարտյալների, ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ Ադրբեջանում քրեակատարողական հիմնարկները տարանջատված են եւ խմբերը, որոնք պահվում են, կանոնակարգված են, ըստ էության այս փոփոխությունը հենց դրանով է պայմանավորված, նոր հաստատությունը գտնվում է Արդարադատության նախարարության ենթակայության ներքո, իսկ նախորդ վայրը ազգային անվտանգության ծառայության ենթակայության ներքո էր եւ համարվում էր քննչական մեկուսարան, որտեղ պահվում էին կալանավորված անձինք։ Նշեմ, որ 20 թվականի դատապարտված 20 թվականին գերեվարված եւ ավելի շուտ, քան 2025-ներ դատապարտվածները եւս տեղափոխվել էին ՈՒՄԲԱԿ-ի քրեակատարողական հաստատություն, դրա համար կանխատեսելի էր, որ նույն վայր են տեղափոխելու։ Մյուսների մասով հաստատված տեղեկություններ չունենք, բայց օրինաչափությունները դիտարկելով կարող ենք ենթադրել, հիմնավոր կերպով ենթադրել, որ մյուսները եւս կամ տեղափոխվել են կամ կտեղափոխվեն նույն հաստատություն։ Տիկին Սահակյան, փաստորեն Կարմիր խաչի այդ գրասենյակի փակումից հետո միայն զուտ այդ նամակները հեռախոսազանգերի միջոցով է հնարավոր տեղեկություն իմանալ այնտեղ պահվող հայ գերիների մասին։ Այո, մենք անմիջական տեղեկատվության աղբյուր չունենք, զանգերի հնարավորություն կա, նամակագրությունը միակողմանի է, նշեմ, որ այնտեղ գտնվողները ընտանիքի անդամների նամակներ կամ տեսաձայնագրություններ ուղարկելու հնարավորություն չունեն, որը ապահովված է եղել միայն Կարմիր խաչի ներկայության ժամանակահատվածում եւ մենք որոշակի տեղեկություններ ստանում ենք Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի միջոցով, վերջինը ստացել ենք փետրվար ամսին, դրանից հետո կար զարգացում, որ Ադրբեջանը դիմել էր դատարանին եւ խնդրել էր դադարեցնել հաշվետվություն ներկայացնելու պարտականությունը, պնդելով, որ հայերի բոլոր երաշխիքները տրամադրվում են եւ նրանց ֆիզիկական անվտանգությանը սպառնացող գործոններ Ադրբեջանում չկան։ Մենք առարկել ենք եւ ներկայացրել ենք փաստական տվյալներ, որ այնտեղ գտնվողները ունեն լրջագույն առողջական խնդիրներ եւ շարունակաբար ենթարկվում են մի վերաբերմունքի, որը կարող է անգամ անհամատեղելի դառնալ կյանքի իրավունքի հետ եւ դատարանը որոշում էր կայացրել ապրիլին, որով մերժել էր Ադրբեջանի կառավարության միջնորդությունը եւ հաշվետվություններ ներկայացնելու նոր վերջնաժամկետ է սահմանել օգոստոսի 31-ը, այսինքն մենք կանխատեսում ենք, որ աշնանը կծանոթանանք նոր տեղեկությունների եւ ի տարբերություն նախորդ դատարանի որոշումների այստեղ հստակ մատնանշված էր, որ պետք է նաև տրամադրել դատավճիռների պատճենները կամ առնվազն քաղվածքներ, որը կպարունակի պատճառաբանական մասը եւ բոլորային ապացույցները, որոնց վրա հիմնվել է մեղադրանքը։ Եվ իմ գնահատմամբ սա կխրախուսի, որպեսզի դատարանի նման որոշումը ինքնին ոչ թե խթան է, որպեսզի ադրբեջանական իշխանությունները ապահովեն դատավճիռները մեղադրյալներին, ամբաստանյալներին տրամադրելու իրենց պարտականությունը։ Հույս ունենք, որ որոշ ժամանակ անց նաև կունենանք դատավճիռները եւ դրանց վերլուծության արդյունքում կարողանանք նաև բովանդակային շատ խնդիրներ վերհանել։ Տիկին Սահակյան, ըստ ինչու բայց Ադրբեջանը դատավճիռները չի տրամադրում հենց հայ գերիներին։ Ինձ թվում է երկու պատճառով։ Նախ դրանով հետաձգում է հարցի միջազգայնացումը, քանի որ
դատավճիռներին ծանոթանալով դրանք նաև բովանդակային առումով կարող են բողոքարկվել միջազգային ատյաններ եւ երկրորդը կարծում եմ այդ դատավճիռները նաև անմիջապես պատրաստ չեն եղել, այսինքն նախ հրապարակվել է ելքը, որից հետո պատճառաբանությունները հարմարեցվել են հռչակված հայտարարված արդյունքին, մեղադրական դատական ակտերին եւ նրանք ուղղակի պատրաստ գրված փաստաթղթեր չունեն եւ ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի հասկանան թե ինչպես են այդ դատավճիռը հիմնավորում, որպեսզի կարողանան նաև միջազգային ատյաններում այդ թեզերը պաշտպանել։ Շատ կարծում եմ օբյեկտիվ վիճակից է գալիս նաև այս ցկցկումները։